Ծածր ճանապարհը սարքեք սարք։ Այս ճանապարհը տանում է Զառի թափամանքի ամենաանպտուղ հողատարածքները։ Սարի ամենաբարձր հատվածին հողագործական ոչ մի գործիք դեռևս չի մոտեցել։ Այստեղ փշից բացի ոչինչ չի աճում։ 6 ամիս հետո սա կլինի հանրապետության ամենաժամանակակից ջերմատներից մեկը։ Այս տարածքում ենք նախատեսում, այս ամբողջ տարածքում նախատեսում ենք ունենալ ջերմոցային տնտեսությունը։ Կառուցը, ջերմոցների կառուցումը նախատեսում ենք սկսել հունվար ամսին։ Ջերմոցում մենք նախատեսում ենք աճեցնել բարձրաժեք բույսեր եւ ելակ, ազնվամորի, այնուհետեւ նաեւ հապալաս։ Վահագն Բաբայանը դիմել է տարածքային կառավարման եւ զարգացման նախարարություն իր նոր սկսող ծրագիրը կյանքի կոչելու համար։ Օգնությունը կառավարությունից ցանկանում է տեսնել արտոնյալ վարկի տեսքով։ Մեր փորձով, մեր կատարած աշխատանքով մենք պետք է բոլորին ցույց տանք, որ մենք կարող ենք անմշակ եւ երբևիցե չօգտագործվող հողից ստանալ բերք եւ ստանալ շահույթ, որը միանշանակ կխթանի մնացած բոլոր համայնքներում, այս գյուղերի մոտակա շրջաններում բոլոր բերի հողերի ավելի էֆեկտիվ եւ օպտիմալ օգտագործմանը։ Մի քանի տասնյակ այսպիսի ծրագրեր տարածքային կառավարման նախարարության այս տարածքային ներդրումների քաղաքականության վարչությունում արդեն հավաքված են։ Հանրապետության բոլոր մարզերի տնտեսվարողները ներկայացրել են իրենց պատկերացումները, թե ինչպես են բիզնես սկսելու ու համայնքը զարգացնելու։ Ծրագրերը հիմնականում իհարկե գյուղատեսական բնույթի են, որովհետև մենք ամենաշատը հենց ուշադրություն ենք դարձնում մուլտիպլիկատիվ էֆեկտին, որ կարող են ուրեմն գրանցվել համայնքների զարգացման համար, քանի որ գյուղական համայնքներում հիմնականում գյուղատեսական ծրագրեր պետք լինեն, ծրագրեր կաթի մթերումների հետ կապված, բայց կան իհարկե նոր գյուղատեսական ծրագրեր, որ նախկինում չեն եղել։ Կառավարությունը պատրաստվում է ծրագրերին օգնել մի քանի տարբերակով։ Կարծում եմ, որ առաջին հերթին օգնում է ուրեմն պետական լծակների եւ համայնքային իշխանությունների հետ համագործակցության գործիքների կիրառման լծակներով, բայց ոչ միայն։ Նաեւ ներկայումս հիմա խոսում ենք հիմնադրամների ձևավորման մասին, որպեսզի նաեւ ֆինանսական աջակցություն լինի։ Ֆինանսական աջակցությունը շատ ավելի մատչելի տոկոսադրույթներով, քանի թե այսօր հնարավոր է առևտրային բանկերի միջոցով, անգամ կրկնակի ավելի ցածր տոկոսադրույթներով։ Իհարկե դա կվերաբերվի այն գործարարներին, որոնք որ առավելագույնս մի քանի խնդիրներ կլուծեն, ոչ միայն մուլտիպլիկատիվ աջակցություններ, այլև այնպիսի մթերքների արտադրություն, որոնք հատկապես ռազմաբարական են։ Տարածքային կառավարման ու զարգացման նախարարությունում ծրագրերը դեռևս չեն ամփոփում։ Որոշները ոչ միայն կյանքի կոչելու, այլ դրանց վրա աշխատելու կարիք ունեն։ Այս հարցում ևս նախարարությունը գործարարին պատրաստ է օգնել։ Պարզապես ցանկությունը բիզնես պլան դարձնելու գործը երբեմն երկար է տևում։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։